Արգելի նախագահ, հարգարժան գործընկերներ, ես էլ այս թեմայից խոսեմ, որովհետև ստեղծվեց տպավորություն, որ հանդիմությունը այսպես բարի օրենսդրական նախաձեռնություններ է բերել և չար ու նախանձ իշխանությունը կամ կառավարող ուժը մերժում է դրանք և նույնիսկ մեղադրվեցին չհիմնավորվածության մեջ։ Ես ընդհանրապես մի օրինակ կբերեմ, որպեսզի մեր քաղաքացիների համար շատ ավելի պարզ լինի, թե մենք ինչ ենք անում, ինչի մասին է խոսքը։ Ես առաջարկություն եմ ուղարկել կառավարությանը, որպեսզի Արմավիրի մարզում ստեղծվեն 4 թումոբոքս կենտրոններ, որոնցից յուրաքանչյուրում տարեկան կարող է սովորել 200, 12-ից 18 տարեկան աշակերտ։ Այս 4 թումոբոքսերի արժեքը միասին վերցված կազմում է 84 միլիոն դրամ, որի մեծ մասը 60%-ը կապիտալ ծախսերն են։ Հիմա հաշվենք պարոն Էֆենդյանի կամ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից ներկայացված ուսանողների կրթաթոշակի առաջարկը, որը շուրջ 10 միլիարդի կարգ էր, եթե չեմ սխալվում, այսինքն ներկայացված առաջարկը այդ կրթաթոշակների առաջարկի ընդամենը 1%-ն է կազմում, ընդամենը 1%-ը։ Այսինքն եթե տեսականորեն մենք նայենք, եթե լիներ այդպիսի հնարավորություն ու կարողություններ, Հայաստանում կարող էր ստեղծվել շուրջ 400 թումոբոքս կենտրոններ, այսինքն բոլոր փոքր միջին ու մեծ համայնքներում մենք ունենանք թումոբոքսեր, որոնք կսովորեն հազարավոր աշակերտներ, այսինքն որևէ աշակերտ, որևէ համայնքում տեսականորեն չէր ունենա արգելք թումոյում սովորելու համար, իսկ թե թումոն իրենից ինչ կարևոր ինստիտուտ է ներկայացնում, կարծում եմ ավելորդ է նշել է։ Մյուս կողմից, երբ որ մենք փորձում ենք եկամտահարկից սուբսիդավորենք որոշակի ծախսեր, հա, օրինակ բնակարանների ձեռբերման հետ կապված, մենք պետք է նաև հարցնանք, թե այդ գումարը որտեղից է վերցվելու։ Ի վերջո դրանք կենսաթոշակների, սոցիալական նպաստների ու այլ տեղերի, այլ նույն կացայից վերցվող գումարներն են, այսինքն մի բանը պետք է պակասացնենք մյուսի հաշվին, դրա համար ծախսերը պետք է լինեն տրամաբանական ու հիմնավորված։ Շնորհակալ եմ։